Օրեր առաջ դերասանուհի բլոգեր Մագա Հարությունյանը ասեկոս է կետեմի փոփ հարթագործման հյուրն էր։ Մագան առաջին անգամ խոսել է իր և Սուրեն Փահլևանյանի հարաբերությունների մասին, հստակ պատասխան չտալով Մագան միայն նշել է. Երբ ես հանդիպեցի Սուրենին, ինքն ու Յանան արդեն ամուսնալուծված էին։ Մագա Հարությունյանն առաջին անգամ խոսում է Սուրեն Փահլևանյանի ամուսնալուծության մեջ իրեն մեղադրելու և նրանց իրավեպի լուրերի մասին։ Հարցազրույցում նաև Մագան առաջին անգամ խոսում է, որ երկու տարեկան էր, երբ ծնողներն ամուսնալուծվել են և հայրիկի հետ երկար ժամանակ շփում չի ունեցել։ Ինչևէ, առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։